Ես եկել եմ հեռու հեռվից, շատ հեռավոր Լապլանդիայից, քանի որ այստեղ փոքրիկները ինձ էին սպասում, ես չէի կարող մերժել նրանց. Սանտա Կլաուսը Վանաձորի Հովհանես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի իրական տնակից ազդարարում է 2024 թվականի գալուստը։ Այստեղ բարձր դրամադրությամբ ու տոնական նոր ներկայացումով է ամփոփվում անցնող տարին։ 2023-ին թատրոնը 6 առաջնախաղ է ունեցել՝ «Ամուսնացիր և Սանձիր կնոջդ», «Խոսիր ինձ հետ», «Ժաննա Դարկ», «Որդին», «Ոստրեն և Մարգարիտը», «Մանչուկն ու Կարլսոնը»։ Հանդիսատեսի սպասելիքները պետք է փորձել գոնե կարողանալ մոտենալ հանդիսատեսի բարձրարժեք սպասելիքներին, որովհետև հանդիսատեսը միշտ ուզում է գալ թատրոն և տեսնել նոր բան, տեսնել նորովի մատուցում, փորձել ենք անել հնարավորինը։ Ստեղծագործական տարին արդյունավետ էր նաև փառատոններին մասնակցության ու հյուրախաղերի քանակով։ Թատրոնը փառատոնների է մասնակցել Մոսկվայում, Գյումրիում և Արտաշատում, հյուրախաղերով հանդես եկել Գորիսի դրամատիկական և Թբիլիսիի պետական ակադեմիական թատրոններում։ Կարողանանք համագործակցային շրջանակները ընդլայնել նաև միջազգային մակարդակում, որովհետև երբ որ դու կենթանի շփման մեջ ես մտնում այլ երկրի քո գործընկերների հետ, դա լրիվ ուրիշ պրոդուկտի է բերում, լրիվ ուրիշ հեռանկարային համագործակցության է բերում։ Պիտի ամեն ինչ անենք, որ մեծանա հյուրախաղային աշխարհագրությունը մեր նաև։ 2022-ին բեմ բարձրացած «Կույրերը» ներկայացման բեմադրիչ Նարե Մարտիրոսյանն այս տարի արժանացել է Արտավազդ մրցանակի որպես տարվա լավագույն երիտասարդ բեմադրիչ։ Տնօրենը սա ևս մեծ ձեռքբերում է համարում, հատկապես որ 2023-ի Արտավազդը նվիրված էր ժողովրդական արտիստ Վահե Շահվերդյանի հիշատակին։ Թատրոնի ձեռքբերումները, հիմնական ձեռքբերումները, կարծում եմ հանդիսատեսի այն համակրանքն ու այն սերն է, որ շարունակական է և յուրաքանչյուր տարի դրսևորվում է այսպես հանդիսատեսի թվի որոշակի ավելացումով։ Վանաձորի թատրոնում 2024-ին 4 պրեմիերա է սպասվում, որոնք հանդիսատեսի դատին կհանձնեն ինչպես թատրոնի, այնպես էլ հրավիրյալ ռեժիսորներ։ Հող 2024 թվականը լինի վերք ու բարիքի, խաղաղության, սիրո նպատակների կատարման կենաց։ Սերինե Սերոբյան, Թերեզա Հայրապետյան, լուրերի համար։